Կարող եք պատմել համայնքի խնդիրների մասին ու ինչ ակնկալիք ունեք այս ընտրություններից։ Չէ, քուրո ջան, չեմ կարող ես ասեմ, որտեղ ստուշ եմ ես։ Էջմիածնի հետ վերջի թաղամասն եմ մնում։ Չեմ կարող ասեմ։ Իսկ ինչ ակնկալիք ունեք։ Լավ, լավ կլինի։ Եթե իրանք լավ լինեն, մենք էլ լավ կլինենք։ Իսկ նախընտրելի թեկնածու ունեք։ Չեմ որոշել, բայց թե տունը կասեն, էլի ում է։ Տնամ տղեկը ում են ընտրեմ, ես էլ նրանց ընտրեմ։ Շնորհակալություն։ Մասնակցելու եք, թե չեք մասնակցելու։ Անպայման ենք մասնակցելու։ Ունենք, բայց չեմ ասի ով է։ Ընդհանուր համայնքի խնդիրների մասին կպատմեք ու ինչ ակնկալիք ունեք այս ընտրություններից։ Դե ընդհանուր համայնքի ինչ որ բաներ պակասում է, որ իրանց այդ ոչ մեկ չի բարձրաձայն ասում, հենց մենակ ասենք ունենանք ավտոկայան այդտեղ, որ ասենք ավտոբուսները սաղ մի տեղ հավաքվեն, թե չէ նայում ես ամեն մեկը որտեղ հասնի կանգնում է։ Տեղից էր ավտոները այնքան շատ են, որ սաղ վաղ պրոբկեքի մեջ են ընկնում։ Այդպես բաների մասին պետք է բարձրաձայնեն, ոչ թե ասենք ստից մի հատ ասֆալտ, մասֆալտ անեն ու պրծնեն։ Շատ բաներ կա, որ կոյուղիների հարցը, որ որտեղ նայում ես, տենում ես քանդած է, ասֆալտ անում են, նորից քանդում են։ Թեկուզ հենց ոնց ասեմ, մաքրությունը քաղաքի։ Մի հատ քամի է ելնում, մեկ էլ սաղ թոզու փոշին լցվում է մարդկանց գլխին։